ամեն օր 1 հատ iPhone 12 Pro Vivaro-ից ամենաբարձր գործակցով հաղթած սպորտացուն։ Vivaro։ Այսօր մեկնարկում են պարենային համակարգերի զարգացման զարգացման նպատակների համահունչ գաղտնաժողովը եւ ուրախ ենք այսօր արձանագրել, որ երկու ազգային երկխոսությունների առաջին փուլն է մեկնարկում, որը որի թեման է ներառական անհրաժեշտությունների միջոցով պարենային կայուն համակարգերի ստեղծումը։ Պարենային համակարգերը դրված են կայուն զարգացման 2030 թվականի օրակարգի հիմքում և համարվում են կայուն զարգացման նպատակներին հասնելու կարևորագույն շարժիչ։ Սննդամթերքի արտադրության և սպառման այսօրվա եղանակը բացասական ազդեցություն է ունենում բնակչության առողջության և բարեկեցության, շրջակա միջավայրի և բնական պաշարների վրա, ուղեկցվելով կենսաբազմազանության կորստին, ջրային պաշարների սխությանը, անտառազերկմանը, ջերմոցային գազերի արտանետումներին և սննդամթերքի կորստին ու վատումներին առնչվող խնդիրներին։ Որպես կայուն զարգացման նպատակների ներկայացման գործողությունների 11-րդ մաս, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը հրավիրել է պարենային համակարգերի գաղտնաժողով, հարակայուն պարենային համակարգերի ապագա ուղղվածությունը հաստատելու և այն ուղղությամբ գործողություններն արագացնելու նպատակով։ Այդ գաղտնաժողովը ակնկալվում է, որ տեղի կունենա 2021 թվականի սեպտեմբերին կամ օկտեմբերին, իսկ գաղտնաժողովի նախապատրաստական փուլում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի նախաձեռնությամբ և հրավերով յուրաքանչյուր անգամ գիտություն նախաձեռնել և մինչև 2025 թվականի հունիս ամիսը անցկացնելու են ազգային երկխոսություններ գաղտնաժողովի համատեքստում։ Ազգային մակարդակի այս երկխոսությունները կհանգեցնեն դեպի հարակայուն պարենային համակարգեր ազգային ուղղվածությունների և գործողությունների ճանապարհային քարտեզի ձևավորմանը, ինչպես նաև դրանց վերաբերյալ շահագիծների լայն շրջանակի մտադրությունների արտահայտմանը։ Սիրով խոսքը տրամադրում եմ ազգային երկխոսության ղեկավար Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ պարոն Արման Խոչարյանին։ Մեծարգո պարոն Շոմիշան, հարգելի գործընկերներ, ինձ համար մեծ պատիվ է դարձել ՄԱԿ-ի 2021 թվականի պարենային համակարգերի գաղտնաժողովը Հայաստանում, ինչն ազդեցիկ մտքեր գեներացնելու մի հարթակ է, ուղղված հստակեցնելու երկրում պարենային համակարգերի առաջնահերթություններն ու դրանց իրականացման առավել արդյունավետ ուղիները։ Հասկանալու Հայաստանի հանրապետականներն ու մեր նպատակը նպաստը բերելու աշխարհի պարենային համակարգին։ Կցանկանայի ընդգծել, որ անորոշություններով լի աշխարհում առավել պետք է կարևորվի երկխոսությունների վերաբերյալ։ Այս տեսանկյունից պարենային համակարգերի գաղտնաժողովն արդյունավետ հարթակ է համագործակցելու և քննարկելու, թե ինչպես ենք մեր երկիրը աշխարհ ավելի լավը դարձնելու կարիք սերունդների համար։ Ես չափազանց ոգևորված եմ ունենալու մոլորակի ապագայի մասին այս փոքր անկյունը այստեղ Հայաստանում։ Հարգելի գործընկերներ, ագրոպարենային համակարգերն աշխարհի ամենամեծ տնտեսական համակարգն է, որը չափվում է զբաղվածության, կենսաբազմազանության և ողջ մոլորակի վրա ազդեցության տեսանկյունից։ Այսօր ամբողջ աշխարհում 4 միլիարդ մարդ ուղղակիորեն և անուղղակիորեն աշխատում է պարենային համակարգերում, որոնցում այնուամենայնիվ 690 միլիոն մարդ թեր է ստանում, և COVID-19 համաճարակի պայմաններում այս թիվը կանխատեսվում է ավելանալ ևս 100 միլիոն։ Միևնույն ժամանակ աշխարհի ծայրահեղ արտադրների 80%-ը հենց ապրում են գյուղական վայրերում և զբաղվում են գյուղատնտեսությամբ։ Այս ոլորտում անհրաժեշտ են կտրուկ քայլեր և աշխարհը չպետք է լռի, այն պետք է պատասխանի և այդ պատասխանը չպետք է ուշանա։ Հարցին թե ինչ կարող է տալ գաղտնաժողովը Հայաստանին, ուզում եմ նշել, որ մեզ համար չափազանց կարևոր է լսել, թե ինչ խնդիրներ և վերջինիս հաղթահարման ուղիներ են նախատեսել այլ երկրները։ Իմանալ, թե որտեղ է լինելու աշխարհը 10 տարի անց, զուգահեռ ունենալ մեր ծրագիրը և ուրվագծել մեր ուղին։ 2020 թվականը ստիպեց բոլորին վերագնահատել կարողությունները
դիտարկել նոր հնարավորություններ, ինչպես նաև կայուն քայլեր ձեռնարկել պարենային համակարգերի անխափան աշխատանքն ապահովելու համար։ Այսօրվա գագաթնաժողովի հիմնական թեման է ներառական աջակցությունների միջոցով պարենային կայուն համակարգերի ստեղծումը, որի շրջանակներում կքննարկվեն տարբեր մտքեր ունենալու ավելի լավ արտադրություն, որը պահանջում է ապահովել կայուն զարգացում և կայուն սպառման և արտադրության արդյունավետ ձևեր։ Ներառյալ սննդամթերքի և գյուղատնտեսության մատակարարման շղթաներ, տեղական, տարածաշրջանային և համաշխարհային մակարդակներում։ Թվային գյուղատնտեսությունը, փոքրածավալ արտադրողների խթանումը և կանաչ նորարարությունները առաջ տանող մեր ուղու հիմնական նպատակներից պետք է լինեն։ Միաժամանակ անհրաժեշտ է քայլեր ձեռնարկել սննդարար և առողջ սննդի հասանելիությունն ամբողջ երկրում ապահովելու համար։ Հայաստանում պետք է կրճատել հետբերքահավաքային կորուստները, որը որոշ գյուղապրանքների համար հասնում է մինչև 30%-ի։ Վերաօգտագործման, վերամշակման և մնացորդային կառավարման մոտեցումների միջոցով ստեղծել գյուղատնտեսական համակարգերի լավ միջավայր, ինչպես նաև ստեղծել նոր լոգիստիկ շղթաներ և ապահովել շուկաների հասանելիությունը։ Ավելի լավ կյանքի կարելի է հասնել նվազեցնելով անհավասարությունները և խթանելով ներառական տնտեսական աճը։ Կենտրոնանալով ռազմավարությունից գործողություն անցնելու անհրաժեշտության վրա, հավատացած եմ, որ գագաթնաժողովի և այս քննարկման շրջանակներում տեղի ունենալիք քննարկումները կնպաստեն նոր գաղափարների առաջացմանը և հիմք կհանդիսանան նախագծելու կամ լրամշակելու գյուղատնտեսության ոլորտում մեր առաջիկա գործողությունների պլանը։ Հայաստանի ազգային agrարային համալսարանի ռեկտոր պարոնության շնորհակալ եմ այսօրվա մեր քննարկումները համակարգելու համար և իմ առաջարկն ընդունելու համար, համոզված եմ, որ ոլորտում ձեր մեծ փորձն ու գիտելիքները հնարավորություն կտան վերհանելու և ներկայացնելու համակարգային լուծում պահանջող հարցերի նոր լուծումներ և նաև վերհանելու թաքնված հնարավորությունները։ Իրավի մեծ գործ չէ մի տեղ հավաքել բարձրակարգ մասնագետների, բայց հսկայական գործ է ոգեշնչել այդ մարդկանց մտածել և գործել որպես մեկ միասնական համակարգ։ Եվ այսօր ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլորի, որ բոլորը պատրաստակամություն եք հայտնել մաս դառնալու այս միասնական համախմբված աշխատանքի։ Շնորհակալություն եմ հայտնում և կարծում եմ, որ վերջնարդյունքը գոհացուցիչ է լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Պարոն Խոջոյան, ողջորման համար։ Ուրեմն ազգային երկխոսության այս քննարկումների կազմակերպչական և խորհրդատվական ամբողջ հարցերի մեր կողքն է եղել նաև մեր ՄԱԿ-ի գործընկերները իրենց ամբողջ թիմով և ՄԱԿ-ի մշտական համակարգողի աջակցությունը մենք միշտ զգացել ենք և սիրով ուզում եմ խոսքը տրամադրել ՄԱԿ-ի մշտական Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող պարոն Շոմբի Շապին։ Խնդրեմ պարոն Շապ։ Thank you so much, Vaidan, John, Deputy Minister, Rajan, dear colleagues, distinguished guests, representatives of government, of civil society, of the private sector, the agricultural sector, of my dear UN colleagues. It's a great honor and pleasure to be here today. I am feeling inspired, absolutely, by Deputy Minister's words. I think that, first of all, why is this such an important issue of food systems? Of course, I mean, at the very basic level, we all need to eat. That goes without saying. And as growing up as a grandson of a Kansas farmer in the middle of Kansas, I learned early the importance of sustainable food systems. Now, globally, I think we all understand the seriousness of the issues. We have something like nearly 700 million people undernourished, an increase of nearly 10% of that category in the last decade. Agriculture is increasingly under threat by climate change,
and at the same time is a major contributor to greenhouse gas emissions. The world agricultural emissions globally from crops and livestock have grown considerably again in the past 20 years. Here in Armenia, a country with a proud and ancient tradition in agriculture, agricultural processing, agro-processing, the sector remains vitally important, contributing nearly a quarter of gross domestic product, employing and providing the livelihoods for a large number of people. Agriculture is, of course, the source of food security and offers a great potential to contribute even further to Armenia's future growth and prosperity. Strong agriculture and a strong food sector is the key to achieving the Sustainable Development Goals and to building resilience in the face of climate change and other crises. Of course, here in Armenia, we face certain challenges as a landlocked country, a conflict-affected country, a country with significant percentage of imported food supplies as well, and a country that faces still challenges in terms of food insecurity, something like over 15% of the population, but in particular focused in the rural northern areas where food insecurity can reach up to nearly a quarter of the population. So I think we can understand the importance of this issue both for the world and Armenia, of course, being no exception. So when the Food Systems Summit was proposed several years ago by FAO, the World Food Programme, by IFAD as well, we were very much encouraged to see these plans, these ambitions come to fruition, and it will be held this year in September, devoted to understanding what is the direction for our food systems. How can we collectively accelerate progress to that end, again, as a world community and as individual countries taking on commitments, individual countries who have been exposed to fragilities of crisis, of pandemic, and in this case here in Armenia, of conflict. So I think that we see, again, the global conversation is a composite of the national dialogues, and that's why it's so vitally important what we are launching here today, again with the support of the convener and the ministry and partners, because each and every country faces different pathways, different underlying, let's say, conditions and constraints. So this dialogue is vitally important to ensure that the views and the needs and the priorities of Armenia are captured at the global level as well and translated here in terms of concrete plans and actions. I think we very much look forward to the opportunities that this dialogue presents in very practical and concrete ways, exploring different work streams, especially perhaps the scientific group and the action tracks. I'm very pleased to know that this dialogue that we're launching here today is the first of two that Armenia is planning. A very rigorous process, and I think we can expect quite solid outcomes, taking into consideration that we here in Armenia are fortunate to be working in an environment in which reforms and change and progress is embraced. The government, of course, has quite an ambitious reform program, but also the private sector here has so many reasons to be, I think, optimistic about the directions ahead. Of course, there are some principles about food systems development that we at the UN, and I think all of you here in the room, share that need to be followed. Importantly, solutions must do no harm to the environment and actually must contribute to environmental sustainability. They must, of course, strive to be profitable. The point is that strong food systems and economic growth, of course, is on the basis of profit, but the sort of profit that is sustainable and the sort of profit that builds broad-based prosperity
in society, including especially for rural communities around that. Actions must also focus on improving the nutrition and the healthy diets of the population to build stronger resilience, greater health, well-being, and development. And again, we see the importance of this when countries across the world are faced with pandemics and severe burden on healthcare systems. So the outcome of this and the second dialogue, the outcomes that we expect, we have the ambitions for, again, and I'm quite optimistic we will achieve, are to go from the strategic, to go from the global to the very specific and the very granular, and to develop pathways with specific commitments that the country takes upon itself, again, to achieve strong food systems in the face of a very unpredictable world. Let me just conclude by reiterating, and I know that my colleagues from the UN will speak more about this later in the day, but just to recommit the United Nations system, all of our agencies, again, of course, World Food Programme, FAO, IFAD, but all of the agencies, UNDP, every agency really in our UN country team, 12 resident agencies, takes the importance of food systems and the importance of rural development and prosperity, shared prosperity, at the core of our work. I'm very pleased to say that we are about to launch our new UN Sustainable Development Cooperation Framework for the next 5 years, actually it's for 2021 through 2025. And I think this the timing actually is therefore perfect for us to launch a new level of partnership between the United Nations and Armenia. So again, with that, let me share the inspiration. Very much looking forward to this dialogue, and very much looking forward to the concrete, specific commitments that we will collectively vision. Thank you so much. Shnuakalem. Պարոն նշեց, որ գործողությունների 5 ուղղվածություն են նախանշված որպես գագաթնաժողովի քննարկումներ ու ուղեցույց։ Դրանք համընկնում են գագաթնաժողովի 5 նպատակներին։ Ուզեմ նշեմ, թե որոնք են այդ 5 նպատակները, որոնք նաև մեր ազգային երկխոսությունների շրջանակով նույնպես նախանշված են։ Առաջինը դա անվտանգ եւ սննդարար սննդամթերքի հասանելիության ապահովում բոլորի համար, եւ այս թեման նաև մենք առանձին քննարկում կունենանք։ Անցում սպառման հարակային մոդելների, բնապահպանական առումով մաքուր արտադրանքի արտադրության ծավալների ավելացում, ապրուստի արդար միջոցների խթանում եւ փոխելիության, ցնցումների, ստրեսների նկատմամբ կայունության եւ դիմադրողականության բարձրացում։ Ընդունված է ասել, որ կլիմայական եւ բնապահպանական ազդեցության, ինչպես նաեւ բոլորի համար առողջարար անվտանգ սննդարություն ապահովելու գործում առկա թերությունների պատճառով ներկայիս պարենային համակարգերը հարակայուն չեն, եւ ինչ է պետք անել, որպեսզի այս պարենային համակարգերը զարգանան հարակայուն ձևով։ Դրանք պետք է փոխակերպել, որպեսզի հնարավոր լինի տղամարդկանց, կանանց եւ երեխաների առողջության համար անհրաժեշտ որակյալ սննդակարգեր առաջարկել եւ թույլատրել մոլորակի բնական պաշարների վրա եղած ճնշումը, միաժամանակ ապահովելով ներառական տնտեսական աճ։ Եվ այստեղ պետք է բոլորիս մասնակցությունը, հանրային եւ մասնավոր հատվածների, գիտության եւ ակադեմիական շրջանակների, սպառողների, հասարակական կազմակերպությունների, որոշում կայացնողները, մասնակիցները, շահարկիցները, բոլորը պետք է ներգրավվեն սննդամթերքի արտադրության եւ սպառման գործում, փոփոխություններ իրականացնելու գործընթացին, փոխակերպման գործընթացը ուղղորդելով դեպի հարակայուն հետագիծ։ Դժվար է անհրաժեշտ բարեփոխումների ճիշտ համախումբը բացահայտելն է ու այն ապացույցների հավաքումը, որոնք շահարկիցներին կօգնեն հասկանալ, թե ինչպես են փոփոխությունները նպաստելու պարենային համակարգերի ու սննդակարգերի բարելավմանը հարակայուն ձևով։ Ես ուրախ եմ, որ այսօր մենք ունենք պրոֆեսիոնալ բանախոսների թիմ, ովքեր մեզ կփորձեն, այսպես կբացահայտեն այդ բոլոր որոնք են այն ուղղությունները, այն ճանապարհային քարտեզը եւ այն փոփոխությունները, որ անհրաժեշտ է անել
որպեսզի մեր պարենային համակարգերը զարգանան հարակային ձևով։ Եվ խնդրեմ, որ ողջունեք եւ ողջևորեք մեր պրոֆեսիոնալ բանախոսներին Իրապանոսյան, համեցեք գյուղատնտեսական ծրագրերի մշակման ռեսուրսների օգտագործման եւ կոոպերացիայի զարգացման վարչության պետ, պարոն Պասկալ Բոկերս, ԵՄԿ գյուղատնտեսության նախաձեռնությունը Հայաստանի ծրագրի ղեկավար, պարոն Նորայր Գևորգյան, Spinnaker Group ՍՊ ընկերության անդամ, Տիկին Ելենա Միլոշևիչ, Հայաստանում պարենի համաշխարհային ծրագրի ներկայացուցիչը գրասենյակի տնօրեն, պարոն Արման Բալեսյան, UNDP ծրագրի ղեկավար, Տիկին Մերի Քենի, ով կմիանա հեռավար տարբերակով, Պարենի գյուղատնտեսության կազմակերպության, սննդամթերքի անվտանգության եւ սպառողների պաշտպանության պատասխանատու։ Շնորհակալ եմ առաջի զեկուցման համար, խոսքը տրվում է տիկին Իրապանոսյանին եւ զեկուցման թեման կլինի գյուղատնտեսական հողերի կայուն եւ արդյունավետ օգտագործումը, խնդրեմ խոսքը ձեր մոտ։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, հյուրեր, ողջունում եմ այսօրվա գագաթնաժողովը եւ սա շատ կարեւոր միջոցառում է, որպեսզի տարբեր մասնագետների ոլորտում բարձրակարգ մասնագետների միջոցով կարողանանք քննարկենք այն բոլոր առաջնահերթությունները, ինչը որ միտված է գյուղատնտեսության եւ գյուղատնտեսության զարգացման եւ պարենային ինքնաբավության ապահովմանը։ Գյուղատնտեսության զարգացումը տնտեսության կարևորագույն զարգացման ուղղություններից մեկն է եւ խոսել գյուղատնտեսության զարգացման մասին եւ հաշվի չառնել գյուղատնտեսության նշանակության հողերի արդյունավետ օգտագործումը չի կարող լինել։ Այս առումով մեր կողմից բարձրացված հիմնական հարցերից մեկը գյուղատնտեսության նշանակության հողերի օգտագործման արդյունավետության բարձրացումն է։ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես գիտեն, գոյություն ունեն շուրջ 2 միլիոն հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր, որոնցից վարելահողերը կազմում են շուրջ 444,000 հեկտար։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ գյուղատնտեսական նշանակության հողերը, մասնավորապես վարելահողերը, վերջին տարիներին արդյունավետ չի օգտագործվում եւ ըստ մեր կողմից կատարված ուսումնասիրության արդյունքների, որ խնդրեմ կփոխեք։ Եվ ըստ մեր կողմից կատարված ուսումնասիրության արդյունքների առկա են մի շարք խնդիրներ, որոնք որ խոչընդոտում են գյուղատնտեսության նշանակության հողերի արդյունավետ օգտագործմանը։ Դրանցից են հողակտորների կտրտված եւ փոքր հողակտորների առկայությունը, հողերի սեփականության փոխանցման գործընթացում առկա բարդությունները, ոռոգման ջրի բացակայությունը որոշ տարածքներում, իսկ մի շարք տարածքներում հասանելիության ցածր մակարդակը, Ենթակառուցվածքների թույլ զարգացվածությունը, ինչպես նաև ֆինանսական ռեսուրսների հասանելիության ցածր մակարդակը։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ոռոգման ջրի հասանելիության մակարդակը բավականին ցածր է, ըստ փաստացի ոռոգելի փաստացի տարածքների դրանք կազմում են շուրջ 117,000 հեկտար, որը շատ փոքր թիվ է կազմում ընդհանուր գյուղատնտեսական նշանակության, մասնավորապես վարելահողերի կազմում։ Այս առումով պետք է նշենք, որ ոռոգման համակարգի բացակայությունը կամ դրա թույլ զարգացվածությունը բավականին լուրջ խնդիր է գյուղատնտեսական նշանակության հողերի արդյունավետ օգտագործման համար։ Մյուս խնդիրը, որը որ դիտարկվում է մեր կողմից, դա հողակտորների փոքր չափերն են, որը որ թույլ չի տալիս տնտեսապես արդյունավետ գյուղատնտեսություն վարելու։ Սեփականաշնորհումից հետո սեփականաշնորհված հողակտորները, եթե մենք ընդհանուր առմամբ դիտարկենք, կարող ենք ասել, որ մեկ գյուղացիական տնտեսությանը բաժին ընկավ շուրջ միջինացված 1,4 հեկտար հողատարածք, որից վարելահողերը կազմում են շուրջ 1,1 հեկտարը, որը որ հնարավորություն չի տալիս արդյունավետ գյուղատնտեսության վարմանը։ Ընդ որում, ինչպես գծապատկերում տեսնում ենք, մինչև 0,5 հեկտար հողատարածք ունեցող գյուղացիական տնտեսությունների թիվը կազմում է շուրջ 42%-ը։ Սա ինքնին խոչընդոտում է արդյունավետ գյուղատնտեսության վարմանը։ Մեր կողմից ուսումնասիրվել է նաև
մարզային կտրվածքով գյուղատնտեսական նշանակության հողերի մշակության հետ կապված ցուցանիշները եւ ինչպես երևում է, այստեղից գծապատկերից պարզ երևում է, որ գյուղատնտեսական նշանակության հողերի մասնավորապես վարելահողերի շուրջ 50%-ը նպատակային չի օգտագործվում, որը որ լուրջ խնդիր է այսօր եւ մեր պետական քաղաքականությունը ուղղված է, որպեսզի կարողանանք չմշակվող վարելահողերը շրջանառության մեջ ներառել, իսկ մշակվող տարածությունները, որոնք որ արդյունավետ չեն մշակվում, կարողանանք մեր տարբեր գործիքների միջոցով արդյունավետ մշակության տակ դրվել։ Այս առումով էկոնոմիկայի նախարարության կողմից եւ ՖԱՕ-ի աջակցությամբ, ինչպես նաեւ այստեղ մեր գործընկերների շատերի անմիջական մասնակցությամբ մշակվեց Հայաստանի Հանրապետության Գյուղատնտեսության տնտեսական զարգացումն ապահովող 2020-ից 30 թվականների ռազմավարություն, որտեղ որ դիտարկված են 7 առաջնահերթություններ եւ առաջնահերթություններից մեկում կարևորագույն խնդիր է դրված չօգտագործվող հողերը շրջանառության մեջ ներառելու եւ հողային շուկայի զարգացման ուղղված միջոցառումների մշակումը եւ իրականացումը։ Ռազմավարությունից բխելով մշակվեց եւ կառավարության կողմից 2020 թվականին հաստատվեց Գյուղատնտեսական նշանակության հողերի արդյունավետության բարձրացման հայեցակարգը, որ իրենից ենթադրում էր 8 միջոցառումների իրականացում, որոնք փոխկապակցված են միմյանց հետ եւ նպատակաուղղված են գյուղատնտեսական նշանակության հողերի արդյունավետ օգտագործմանը։ Մեր խոսքերում հաճախակի կնշենք այսօր, որ գյուղատնտեսական նշանակության հողերը արդյունավետ չի օգտագործվում եւ վարելահողերի շուրջ 50%-ը չի օգտագործում նպատակային նշանակությամբ, սակայն դեռևս չունենք հստակ գույքագրված տվյալներ, թե ինչն է պատճառը, որ ինչ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ կան կոնկրետ տարածքների համար, որ գյուղատնտեսական նշանակության հողերը արդյունավետ չեն օգտագործում։ Այս առումով հայեցակարգային դրույթներից է, որպեսզի սահմանեն չօգտագործվող հողերի չափանիշները եւ կատարվի հանրապետության մակարդակով դիտարկում եւ գույքագրում, չօգտագործվող հողերի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառների գույքագրում, որը հնարավորություն կտա փաստահենք քաղաքականություն վարել եւ արդեն իսկ ճշգրիտ տվյալների հիման վրա վարել արդյունավետ քաղաքականություն։ Մյուս կարևոր պայմանը այն է, որպեսզի մենք թվայնացված հաղթակում ունենայինք գյուղատնտեսական նշանակության հողերի վերաբերյալ որակական քարտեզներ, որպեսզի ցանկացած ներդրող, որը որ կուզենար գյուղատնտեսության ոլորտում ներդրում իրականացնել, արդեն իսկ այդ քարտեզի միջոցով տեսանելի լիներ, թե որ տարածքներում ինչ տեսակի հողեր ունենք, որպեսզի ներդրողը արդեն իսկ ուղղորդված այդ տարածքներում ներդրումներ իրականացնել։ Այս առումով այս միջոցառումը 2020 թվականին ՖԱՕ-ի աջակցությամբ արդեն իրականացվեց եւ արդեն ունենք բացարձակում ամսի սկայքը, որտեղից կարող են օգտվել եւ արդեն իսկ տեսնել, թե կոնկրետ գյուղատնտեսական նշանակության հողերը որ տարածքներում ինչպիսի որակական հատկություններ ունեն։ Բացի դրանից, էկոնոմիկայի նախարարության կողմից եւ ՖԱՕ-ի աջակցությամբ մշակվել եւ քննարկման փուլում է դրված հողային շուկայի զարգացման ուղղված մի շարք իրավական ակտեր եւ ասեմ, որ սա շատ կարեւոր հարթակ է, որպեսզի բոլորս միասին այսօր քննարկենք եւ միասին հասկանանք այս միջոցառման կարեւորությունը, ինչում ներկայանում հողային շուկայի զարգացման կարեւորությունը եւ հողային բանկի ստեղծման կարեւորությունը։ Միջոցառման հիմնական նպատակը այն է, որպեսզի ունենանք մի հատ կառույց, դա կլինի հողային բանկ, թե հողային գործակալություն, անունը էական չի, նպատակն է, որպեսզի ստեղծվի մի կառույց, որը որ իր 3 գործիքների միջոցով միջնորդավորում, բանկավորում եւ կոնսոլիդացիա 3 գործիքների միջոցով հնարավորություն կտա, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում զարգացնենք հողային շուկան։ Բազմաթիվ ներդրողներ են գալիս եւ որպեսզի ցանկություն են հայտնում, որպեսզի տվյալ տարածքներում ներդրումներ իրականացնեն, սակայն մենք հստակ տվյալ չունենք, թե այդ տարածքներում ինչքանն են չօգտագործվող հողերը, կամ չօգտագործվող հողը, որպեսզի մարդը կարողանա շրջանառության մեջ դրվի, չկա մի հատ հարթակ, որտեղից նա կարողանա այդ հարթակով հողը վարձակալությամբ տրամադրի, վաճառի կամ միջնորդության միջոցով տրամադրի մեկ այլ ներդրողի, որպեսզի կարողանա հողերը ներառել շրջանառության մեջ։ Այս եւ այլ հարցերի պատասխանները մեր կարծիքով կկարողանա արդեն իսկ ապագայում տա հողային բանկը, որը որ կարծում եմ կարևոր գործիք կլինի հողային շուկայի զարգացման համար։ Մյուս գործիքը, որը որ էկոնոմիկայի նախարարության կողմից իրականացվում է, դա գյուղատնտեսության ոլորտի պետական օժանդակության ծրագրերն են, որոնք արդեն իսկ 1 տասնյակից ավելի են եւ նպատակաուղղված են ֆինանսական ռեսուրսների հասանելիության միջոցով կարողանալ
գյուղատնտեսական նշանակության հողերը մշակովի դարձնենք, ընդ որում եթե մինչև 2018 թվականը դրանք հիմնականում վարկային և լիզինգային ծրագրեր էին, 2019 և 20 թվականից ծրագրերի բաղադրիչները արդեն իսկ ընդլայնվեցին, այսօր իրականացվում են 3 բաղադրիչներով, վարկային և լիզինգային պրոդուկտներ, իրականացվում է ծրագրերի կատարված ծախսերի փոխհատուցման բաղադրիչը և սերմերի գների մասնակի սուբսիդավորման բաղադրիչը։ Արդեն իսկ այս 3 գործիքների միջոցով էկոնոմիկայի նախարարությունը նպաստավոր պայմաններ է ստեղծում, որպեսզի կարողանանք չօգտագործվող հողերը մշակելի դարձնենք և կարողանանք տարիների ընթացքում ցանկատարածները ավելացնենք, ինչը կնպաստի գյուղատնտեսության զարգացմանը, մասնավորապես ցանքաշրջանառության արդյունավետ կազմակերպմանը։ Շնորհակալություն, եթե հարցեր լինի, սիրով կքննարկենք։ Շնորհակալություն պարոն։ Ուրեմն հարցերի համար մենք ունենք վերջում կարենք հարց ու պատասխանը, ես ընդհանրապես մեկ հարց տամ, որպես նաև երկխոսության համակարգող Տիկին Համասյան։ Մենք մի կողմից ունենք ոչ նպատակային օգտագործում հողերի, դուք նշեցիք, որ մոտ 50% է կազմում եւ դա բարելավողերի ցուցանիշներ, բայց ունենք նաև հարուտների օգտագործման առումով խնդիրներ կարծեմ մեր տվյալները այնպիսին են, որ մոտ 60-65% են օգտագործվում խոթարքների եւ այլն, բայց մյուս կողմից էլ նաև օգտագործվող հողերի տեսանկյունից ունենք խնդիրներ, քանի որ այդ կայունության բաղադրիչները, այսինքն հողերը օգտագործում են հաշվի առնելով ոչ այսպես կայուն գյուղատնտեսության, կանաչ գյուղատնտեսության սկզբունքները։ Ինչ եք կարծում, ինչ կարելի անել, ինչ խթանիչ մեխանիզմներ կարող ենք կիրառել, թե քաղաքականության մեջ կամ գուցե սուբսիդավորման, որպեսզի նաև այդ օգտագործվող հողակտորները նաև օգտագործեն նաև ապագա սերունդները, այսինքն դեգրադացիոն տեղի չունենի, որակական չափանիշները պահպանվեն, այս առումով ինչ առաջարկներ կան։ Կարևոր հարց են բարձրացնում։ Ես իմ խոսքում հիմնականում շեշտը վարելահողերի վրա կենտրոնացրեցի, բայց եւ այնպես պետք է նշեմ, որ արոտավայրերի հետ կապված եւս քաղաքականություն իրականացվում է։ Մենք տարբեր միջազգային կազմակերպությունների միջոցով GIZ-ի այլ կազմակերպության հետ իրականացնում ենք նաև արոտների քարտեզագրում, որպեսզի կարողանանք հասկանանք, թե արոտների կենսազանգվածը ինչպիսին է տարբեր տարածքներում եւ արդեն իսկ տարբերակված ուղղորդում իրականացնի անասնապահության զարգացման համար։ Իսկ գյուղատնտեսության վարելահողերի հետ կապված նպատակային օգտագործման, ինչպես նաև մշակովի հողերի արդյունավետ օգտագործման համար պետական օժանդակության տարբեր գործիքների միջոցով մի կողմից խթանում են բարձրաժեք մշակաբույսերի մշակությունը, բայց մյուս կողմից էլ, քանի որ շատ կարևոր է ցանքաշրջանառության իրականացումը, այս տարի իրականացնում ենք նաև գարնանացան մշակաբույսերի խթանման ծրագիրը, ինչպես գիտենք, նաև ճիշտ ցանքաշրջանառության կազմակերպումն է շատ կարևոր հողերի բերության բարձրացման համար, նկատի անտեղերները կարևոր դերում են հողերի բերության բարձրացման համար, մեր ծրագրերում նաև շեշտադրում ենք անում այդ մշակաբույսերին, որպեսզի ոչ միայն շեշտադրվի միայն բարձրաժեք մշակաբույսերի մշակությունը, այլև այն մշակաբույսերը կարողանան մշակել, ինչպես նաև մատչելի դարձնել գյուղացիական տնտեսությունների համար, որպեսզի նրանք ճիշտ ցանքաշրջանառության կազմակերպման միջոցով հողերի բերությունը բարձրացնեն։